Քրոնիմեդ բարեգործական հիմնադրամն արդեն 2 տարի է Հայաստանի շրջաններում մի շարք ծրագրեր է իրականացնում։ Ուշադրության կենտրոնում հիմնականում պաշտպանության կարիք ունեցող երեխաների խնամքով զբաղվող հաստատություններն են։ Հիմնականում տարբեր ծավալների վերանորոգումներ են իրականացվում վատ շենքային պայմաններ ունեցող կենտրոններում։ Երեխաների խնամքի և պաշտպանության վանաձորի համար 1 գիշերօթիկ հաստատությունը մտել է հիմնադրամի ծրագրերի մեջ։ Հատակներն են վերանորոգվել առաջի հարկի, Միջանցքի և Ճաշարանի սանհանգույցները, որոնք շատ մեծ ծավալի են։ 2 հարկում ամբողջ սանհանգույցները լողասենյակը վերանորոգվել է։ Ամենանեղ, ամենադժվար օղակը դա սանիտարական մասներ, հիգենան պահելու համար, գիտեք, որ առաջնայինա զուգարանները, լողարանները, ամենադժվար, ամենածախսատար գործառույթը իրականացվեց։ Ապրիլ ամիսներ, երբ այստեղ շինարական աշխատանքներ էին սկսվել, հիմա դրանք ավարտված են։ Հիմնադրամը մտածում է առաջիկայում բարեկարգման նոր ծրագրեր մշակել։ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, Մոլորակ։